Վերջին շրջանում քաղաքացիները ահազանգում են, որ տրանսպորտի փոփոխություն տեղի ունեցավ, բայց հաճախականությունը շատ վատ է։ Երբեմն 40 րոպե եւ ավել են սպասում։ Դուք օգտվում եք, ինչ կարծիք եք։ Համամիտեմ, քանի որ ես էլ արդեն 20 րոպեից ավել սպասում եմ։ Շատ վատ է տրանսպորտի երթևեկությունը։ Ասեմ ավելին, որ կան համարներ, որոնք միացվել են իրար, ես շատ վատ է։ Կան թաղամասեր, որտեղ ընդհանրապես տրանսպորտ չի գնում, որոնք փակվել են այդ գծերը, շատ վատ է, ահավոր վատ է, չհաշված, որ այդ սպասում է 40 րոպե եւ ավել սպասում ես, որ գալիս է անգամ շատ խիտ չես կարողանում նստել տրանսպորտ, հելե հիմա այսա որ ուսանողությունը դասերը սկսվի, առավել եւս շատ վատ է լինելու, շատ վատ է, պետք է մտածել։ Օգտվում եմ ոչ հաճախակի, բայց հա խնդիրը կա, շատ ուշուշ է գալիս, ես կոնկրետ մալացիա Սեբաստիանում բնակվում ու դեպի Կիևան գնացող ավտոբուսներ կան մի քանի հատ, բայց ես վերջերս համանայն դեպս, որ հազատապ են գալիս, մոտ 20-30 րոպե հնարավոր է, որ սպասենք։ Քաղաքացիները ահազանգում են, որ ժամանակին, երբ որ կար գազելները ավելի շատ էին, գծերը այս միավորման դեպքում թողել են մի երկու գիծ ու սա է պատճառը, դուք այդ խնդիրները նկատում եք։ Հա, նկատում եմ, գազելների ժամանակ շատ էին գալիս ու հին համարներով էլ ես հիշում եմ, որ Կիևյան գնացողները շատ էին ու ռեալ բարբերաբար գալիս էին, այսինքն, ու թեկուս կարելի ասել 5-7 րոպե ամենաշատը, բայց այս դեպքում իրոք կարող եմ 20 րոպե, 30 րոպե սպասես ու գա մի հատ ավտոբուս այդ լավագույն դեպքում, ինչքան էլ որ միավորել են, պետքա որ ավելի լավ լինի, բայց այս դեպքում լրիվ հակառակ կնկարնա։ Չեմ օգտվում, բայց երբեմն օգտվում եմ, մենակ տուն գնալուց։ Ամենամեծ մինուսը ասեմ, կանդիցիոներները չեն միացնում ավտոբուսները, շատ շուկ է ներսում, անամանտ էս փոքր գազելային ավտոբուսները, որը ինքը ապակինները թափանցում են, շատ շուկ է ներսում, ասենք նորեր են կապույտները, ոչինչ համեմատաբար, իրանք մքեցված ապակինները, այդքան շուկ չի ներսում, իսկ վարորդին որ հարցնում ես ինչի չեք միացնում, ասում են չի աշխատում։ Դե իհարկե կա, բայց ինձ թվում է նորմալ է ամեն ինչ, իրոք լավ է, բարեփոխումներ ակնհայտ երևում են, շնորհակալ ենք ուղղակի։ Ամեն օր եմ գնում համարյա, տրանսպորտով օգտվում, ամեն ինչ լավ է, ինձ դուր գալիս է։ Հաճախելիությունները գուցե մի քիչ ուշուշ են գալի, բայց շատ որակով ավտոբուսներ են, շատ գոհ ենք, հանգիստ կանգնում ենք գուցե կամ նստում, հով, նորմալ վիճակա, շնորհակալ ենք շատ։ Աղբեր, ես գոհ եմ, ինչքան եկել եմ, ժամանակին գնացել եմ, դժգոհություն չունեմ, վարորդները նորմալ են։ Ես օգտվում եմ, դժգոհ չեմ, նորմալ է, ուղղակի երեկոյան ժամերին, մեկ էլ շաբաթ-կիրակի, եթե հաճախականությունը ուշուշ է լինում, թե չէ սովորական նորմալ է։ Խարբերտում եմ ապրում, Խարբերտի տրանսպորտի վիճակն է շատ վատ։ Իրականում բախվել եմ, կան հատվածներ, որտեղ որ տրանսպորտը ուշուշ է, հա, գալիս, բայց ընդհանուր առմամբ գոհ եմ, հատկապես եւ նոր տրանսպորտներ, հա, ունենք, որովհետեւ ունենք եւ կանդիցիոներով, եւ հարմարավետ, եւ նորմալ կարողանում ենք օգտվել, շատ գոհ եմ։ Ուղղակի պետքա որ մի քիչ ավելի շատ լինի այդ ժամանակահատվածը, որտեղ չափից շատ ենք սպասում կանգառներում։ Ստեղ երկու հատ կա, 38-ը եւ 61-ը տանում են ինձ տուն, բերում են, շատ գոհ ու շնորհակալ եմ։ Եվ ապահով այլի ամեն ինչ։